Բարձրացես, հարգելի գործընկերներ, հարգելի լրագրողներ, մենք գտնվում ենք Սպուտնիկ Արմենիա մուլտիմեդիա կենտրոնում եւ այսօր մեր ասուլիսի թեման է խորհրդային Հայաստանը հայ ժողովրդի պատմական ճակատագրում։ Թեման նվիրված է հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության 100-ամյակին, որը լրանում է այս տարվա նոյեմբերի 29-ին կիրակի օրը։ Այս ասուլիսին մասնակցելու համար մենք հրավիրել ենք մեր գործընկերներին, որոնք ուղղակի առնչություն են ունեցել այս թեմայով մեր կատարած գիտափորձագիտական հետազոտություններին, եւ նրանց խնդրելու ենք իրենց գնահատականներն ու տեսակետները արտահայտել օրվա խնդրի վերաբերյալ։ Ուզում եմ ասել, որ Եվրասիական փորձագիտական ակումբը եւ ինտեգրացիա եւ զարգացում հետազոտության եւ վերլուծության հասարակական կազմակերպությունը վերջին մի քանի ամիսների ընթացքում մի գիտափորձագիտական հետազոտություն են անցկացրել այս թեմայով, փորձելով գնահատել խորհրդային Հայաստանի տեղն ու դերը հայ ժողովրդի պատմական ճակատագրում։ Մենք ընդգրկել ենք ոչ միայն Եվրասիական փորձագիտական ակումբի հարգարժան անդամներին, այլ նաև իրենց ոլորտներում երկրում առաջատար համարվող մասնագետներին, հեղինակավոր մասնագետներին, որոնց կարծիքը կարող էր մեծապես օգտակար լինել մեր հասարակությանը այս թեմայի վերաբերյալ գնահատականներ ունենալու համար։ Արդյունքում մենք հրատարակել ենք հայերեն եւ նույն գրքում ռուսերեն մի բուկլետ, որը կոչվում է «Խորհրդային Հայաստանը հայ ժողովրդի պատմական ճակատագրում», նվիրում է հայկական ԽՍ 100-ամյակին։ Եվ ռուսերեն «Սովետսկայ Արմենիա в исторических судьбах армянского народа к столетию Армянской ССР»։ Այս հարուստ լուսանկարներով ուրեմն զուգորդված հետազոտական տեղեկանքներն ու նյութերը գալիս են մեր ընթերցողներին շատ պերճախոս եւ լավագույնս ներկայացնելով հայկական ԽՍ 70 տարվա 71 տարվա պատմությունը եւ այն կարեւորագույն դասերը, որ ունի այս պատմությունը այսօրվա մարդկանց համար, երբ նրանք ուզում են հասկանան որոշ խնդիրների իսկությունն ու խորությունը։ Մի քանի բան եմ ուզում ասեմ, որ մեզ հետ ասուլիսը վարում են պատմական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի փոխտնօրեն պարոն Կարեն Խաչատրյանը, եւ պարոն Խաչատրյանը խորհրդային շրջանի Հայաստանի պատմության մեր երկրում լավագույն մասնագետներից, գուցե լավագույնը մեկն է, եւ մենք շնորհակալ ենք նրան նրա գրած հոդվածի եւ նրա տված խորհրդատվության համար մեր այս շուգովածուի այս բուկլետի մեջ։ Մենք խնդրել ենք նաև վերջաբանը գրել այսպես տիրոջ աչքով, որովհետև Արմենպրեսի տված լուսանկարներն են հիմքում ընկած այս բուկլետի, դրանք շատ արժեքավոր լուսանկարներ, շատ պերճախոս փաստաթղթեր են Հայաստանի բոլոր ժամանակների լավագույն լուսանկարիչների թողած ժառանգությունն է Հայաստանի պատմության մասին։ Խնդրել ենք Արմենպրեսի տնօրեն պարոն Արամ Անանյանին, որ նաև պատմական գիտությունների թեկնածու է, գրելու վերջաբանը, իսկ այսօր շատ խնդրել ենք պատմաբանի, քաղաքագետ և լրագրողի աչքերով գնահատելու այն աշխատանքը, որը կատարել ենք մենք այս 5-6 ամիսների ընթացքում նաև նրա մասնակցությամբ։ Ուզում եմ մի քանի դիտարկում անել և խոսքս փոխանցել ավելի նեղ կոմպետենտ մասնակիցներին։ Առաջինը, Եվրասիական փորձագիտական ակումբը կարծում է, որ խորհրդային Հայաստանը հայ ժողովրդի պատմական ճակատագրերում ունեցել է կարևոր և յուրահատուկ տեղ։ 70-ամյա զարգացման ընթացքում երկրորդ հայկական հանրապետությունը, ինչպես մենք այն անվանում ենք, կարողացել է դուրս գալ մոխրից, դուր հառնել իբրև փյունիկ մոխրից, արյունաքամ, տանջված, ֆիզիկական ոչնչացման եզրին կանգնած հայ ժողովրդի համար բացելով հնարավորություն դեպի զարգացումը։ Եվ մենք կարծում ենք, ես ամեն ռեզյումեն է, որ հայկական ԽՍՀ-ն եղել է ընդհանուր առմամբ բարենպաստ շրջան հայ ժողովրդի համար, նրա արդյունաբերությունը, գյուղատնտեսությունը, սոցիալական ոլորտը, գիտությունը, մշակույթը և կրթությունը զարգացնելու համար, որոշ ասպարեզներում, օրինակ գիտության և մշակույթի ասպարեզներում ֆենոմեն է հայկական այդ շրջանի զարգացումը։ Երկրորդ, մենք կարծում ենք, որ հայ և ռուս ժողովուրդների բարեկամությունը խելամիտ այլընտրանք չունի։
Մենք պետք է լավ իմանանք մեր վերջին 200 տարիների պատմությունը եւ հասկանանք, որ այնտեղ որտեղ հայկական հասարակության շահերը համընկել են մեծ Ռուսաստանի շահերի հետ, այնտեղ միշտ եղել է հաղթանակը, միշտ եղել է հաջողությունը։ Այնտեղ որտեղ մեր շահերը էական տարբերություն են ունեցել, պատմության ճակատագրերը այլ կերպ են վարվել մեր ժողովրդի հետ։ Այստեղից մենք եզրակացնում ենք, որ հայ-ռուսական բազմաբնույթ, բազմակողմ հարաբերությունները մեր օրերում նույնպես ըստ էության խորությամբ եւ ուրեմն խորությամբ պետք է զարգացնել եւ անընդհատ կատարելագործել, անընդհատ արդիականացնել։ Երրորդ, մենք կարծում ենք, որ Հայաստանում արդյունաբերության, գյուղատնտեսության, ընդհանուր առմամբ տնտեսության զարգացումը խորհրդային տարիներին արդյունք է եղել հայ հասարակության եւ խորհրդային պետության ստրատեգիական շահերի համընկնման։ Գտնվել են տաղանդավոր հայեր, որոնք այդ տասնամյակների ընթացքում հարմարեցրել, հաջողացրել, հմտորեն զուգորդել են հայ հասարակության, հայկական հանրապետության շահերը խորհրդային կենտրոնի շահերի հետ եւ նպաստել են այն բանին, որ մեր երկրում կարողանան զարգանալ ամբողջական արդյունաբերական ճյուղեր, տնտեսական ճյուղեր, զարգանա գյուղատնտեսությունը, գիտությունն ու կրթությունը, որովհետեւ դրանք ծառայել են խորհրդային միության ահռելի գերտերության, ամբողջատիրության գերտերության, ամբողջատիրական գերտերության շահերին եւ այդ շահերը սպասարկելով կարողացել են արձանագրել տպավորիչ հաջողություններ։ Չորրորդ, մենք կարծում ենք, որ Հայաստանի գիտությունը, կրթությունը եւ զարգացումը աննախադեպ գիտությունը, կրթությունը եւ մշակույթը աննախադեպ զարգացման են հասել հասարակություն։ Մինչեւ այսօր մեր մարդկային զարգացման ռեյտինգները աշխարհում ունեն բարվոք տեղեր շնորհիվ այն բանի, որ մենք 70 տարվա ընթացքում 700,000 մարդու անվճար բարձագույն եւ միջնակարգ մասնագիտական կրթություն ենք տվել խորհրդային տարիներին, որ մենք կարողացել ենք ստեղծել 100,000-ավոր ինժիներների եւ գիտնականների համար աշխատող գիտահետազոտական հիմնարկներ, ակադեմիական եւ ճյուղային հաստատություններ, որոնք մեծապես նպաստել են ինտելեկտուալ մակարդակի բարձրացմանը Հայաստանում, Հայաստանը դարձնելով ժամանակակից զարգացած մարդկանց երկիր։ Եվ վերջինը, որ ես ուզում եմ հատուկ նշել, ես կարծում եմ, որ ինտեգրացիայի, ուրեմն կոոպերացիայի եւ մյուս գործընթացների հաջող ընթացքը խորհրդային միության տարիներին գալիս է մեզ պերճախոս ասելու, որ մենք պետք է մեր շահը եւ օգուտը փնտրենք Ռուսաստանի հետ տնտեսական համագործակցության եւ Եվրասիական տնտեսական միության շրջանակներում ինտեգրման ասպարեզներով։ Մենք պետք է կարողանանք լավագույնս զուգորդել մեր ազգային պետական շահերը, մեր անկախ տնտեսության անվտանգության խնդիրները այս ինտեգրացիոն գործընթացներին կառուցողական եւ հմուտ մասնակցություն բերելով։ Ես կարծում եմ, որ մեր երկրում եղել են, կան եւ միշտ է լինելու են բանիմաց ղեկավարներ, լուրջ գիտնականներ, տնտեսության եւ հասարակության լուրջ կազմակերպիչներ, որոնց պետք է գտնել, առաջ քաշել եւ նրանք պետք է առաջ մղեն գիտության, կրթության եւ տնտեսության զարգացման մեր արդիական նպատակները։ Խոսելով խորհրդային Հայաստանի դրական միտումների մասին, իսկ մենք կրկնում ենք, մենք կարծում ենք, որ Հայաստանը խորհրդային շրջանում ամբողջությամբ վերցած բարենպաստ ժամանակ է եղել հայ ժողովրդի համար զարգացման համար, մենք չենք մոռանում բացասական երևույթները, որոնք եղել են այդ տարիներին։ Կարմիր տերորը 2021 թվականներին, մինչև Ալեքսանդր Միասնիկյանի գալը, 30-50-ական թվականների քաղաքական բռնաճնշումները, որոնց զոհ գնացին հազարավոր մարդիկ եւ մոտավորապես 129 հայ հոգեվորական, հայ առաստանյաց հայաստանյաց առաքելական եկեղեցու սպասավոր եւ ինտելեկտուալ ճնշումները, որոնք գոյություն ունեին խորհրդային միության վերջին տասնամյակներում։ Սա իրականություն է, սա եղել է եւ սրա վրա աչք փակել չի կարելի։ Եվ սա նույնպես մեր պատմության շատ կարեւոր մի հատվածն է, որը պետք է իմանալ ապագայում նման զարգացումներ որևէ կերպ բացառելու նպատակով։ Շնորհակալություն եմ հայտնում այս մտքի խոսքը լսելու համար։ Սիրով մենք կպատասխանենք ձեր հարցերին, իսկ հիմա ուզում եմ ձայնը տրամադրել պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Կարեն Խաչատրյանին։ Շնորհակալություն, պարոն Սաֆարյան, հարգելի գործընկերներ, հարգելի լրագրողներ, պարոն Սաֆարյանը
նախանշեց այսօրվա մեր հանդիպման խորագիրը, նշվեց հրատարակված շատ շքեղ գիրք ալբոմի մասին, ես ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել կազմակերպությանը, որը գլխավորում է պարոն Սաֆարյանը հրավերի համար և որպես հեղինակ այս աշխատության և որպես այսօր այստեղ ներկա գտնվելով, մասնակցելով այս ասուլիսին։ Իմ կողմից ուզում եմ նշել, որ իրոք 100 տարի առաջ այս նույն օրերին ճակատագրական իրադարձություններ էին տեղի լինում մեր երկրում, Հայաստանի Հանրապետությունում, և այդ իրադարձությունները ի վերջո բերեցին Հայաստանի առաջին Հանրապետության անկմանը և խորհրդայնացմանը։ Տեղյակ եք, որ 100 տարի առաջ աշնանը Թուրքիան դավադրաբար ներխուժեց Հայաստանի Հանրապետություն, սկսվեց թուրք-հայկական պատերազմը, ցավոք սրտի Հայաստանը մնացել էր առանց դաշնակիցների այդ ժամանակաշրջանում, կրեց ցավալի պարտություններ և ի վերջո դրանք նպաստեցին Հայաստանի առաջին Հանրապետության անկմանը։ Եվ իհարկե այդ ժամանակ միակ պետությունը, որը իզորու էր սաստել և կանգնեցնել թուրքական մահաբեր հետագա ներխուժումը դեպի Արարատյան դաշտավայր, դա խորհրդային Ռուսաստանն էր, որի հետ ցավոք Հայաստանի առաջին Հանրապետությունը չուներ դաշնակցային հարաբերություններ, և ի վերջո Ռուսաստանին, խորհրդային Ռուսաստանին, կարմիր բանակին ի վերջո հաջողվեց իրենց իսկ բնութագրով, սեպով մխրճվել քեմալական բանակների և Ադրբեջանի միջև, որովհետև պատմական փաստերը և թուրքական աղբյուրներում, փաստաթղթերում և խորհրդային բոլշևիկ հայտնի գործիչների նամակագրությունը փաստում է և վկայում է, որ Թուրքիայի, քեմալական Թուրքիայի նպատակն էր վերացնել հայկական պետությունը, ինչպես իրենք էին նշում, և միանալ Ադրբեջանի, և ահա խորհրդային Ռուսաստանի կարմիր բանակը տարածաշրջանում էր արդեն, և ինչպես նշվեց այս նույն օրերին 100 տարի առաջ 1920 թվականին կարմիր բանակը մտնելով Հայաստանի տարածքներ նպաստեց, որպեսի հայ եղկոմը ռազմաեղափոխական կոմիտեն 1920 թվականի նոյեմբերի 29-ին հայտարարի Հայաստանում խորհրդային կարգեր հրճակելու մասին։ Բայց մեր ուսումնասիրությունները վկայում են, որ դա առաջին քայլն էր դեպի խորհրդային Հայաստան։ Հիմնական իրադարձությունները տեղի ունեցան առաջիկա մի քանի օրերի ընթացքում, ես նկատի ունեմ Երևանի դեկտեմբերի 2-ի հայ-ռուսական համաձայնագիրը, որի համաձայն ի պատիվ այդ օրվա Հայաստանի իշխանությունների, նրանք խաղաղ անարյուն ճանապարով հեռացան իշխանությունից և այն փոխանցեցին, փաստացի խորհրդային Ռուսաստանի ներկայացուցչին և Հայաստանի Հանրապետության ներկայացուցչին, այդպիսով Հայաստանը խորհրդայնացվեց, հայտարարվեց խորհրդային սոցիալիստական հանրապետություն, սկսվեց Հայաստանի երկրորդ խորհրդային հանրապետության պատմափուլը, որը տևեց ավելի քան 70 տարի, և այստեղ ճիշտ նշվեց, որ այդ տարիները իրենց ամբողջության մեջ դրանք զարգացման տարիներ էին, և ամենակարևորը, որը պետք է իմանալ և պատմությունը դա է հուշում, որ խորհրդայնացումը առաջին հերթին կարևորվում էր հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների վերականգնման։ Հայաստանի տարածքում այսուհետ
տեղակայվելու են խորհրդային զորքեր եւ Հայաստանի Հանրապետությունը խորհրդային եւ խորհրդային Ռուսաստանը դառնում էին դաշնակից երկրներ քաղաքական առումով եւ ամենակարևորը ռազմական առումով այսինքն եւս մեկ անգամ շեշտենք որ խորհրդայնացումը առաջին հերթին մենք կարևորում ենք Ռուսաստանի հետ կապերի դաշնակցային կապերի վերականգնման առումով եւ հայ ռուսական ռազմական դաշինքի ռազմաքաղաքական դաշինքի առումով այստեղ նշվեց որ շատ դժվար ժամանակաշրջան էր խորհրդային Հայաստանը կայանում եւ մենք այսօր պետք է նշենք որ այդ կայացումը կհետաձգվեր կամ շատ ավելի ծանր կորուստների գնով կլիներ եթե չլիներ մի հայ ազգային պետական հուսակցական գործիչ Ալեքսանդր Միասնիկյանը եւ բարեբախտություն էր որ Միասնիկյանը գործուղվեց խորհրդային Հայաստան եւ կար ժամանակաշրջանում նրան հաջողվեց անել այն ինչ չէր հաջողվում անել նրա նախորդներին ձեռք էր բերվում կայունություն եւ ամենակարևորը անվտանգություն եւ այսօր շատ արդիական է Արցախյան խնդիրը եւ այստեղ պետք է միանշանակ իմանալ որ Ալեքսանդր Միասնիկյանի դերը լղիմի ստեղծման կայացման գործում անգնահատելի է ինչու որովհետեւ շատ քչերը գիտեն որ այդ չարաբաստիկ հուլիսի 5-ի որոշումը որով հանձնարարվում էր Ադրբեջանի իշխանություններին առանձնացնել Լեռնային Ղարաբաղը որպես ինքնավար մարս, որը մենք ոչ օրինական են գնահատում, բայց անգամ այդ որոշումը Ադրբեջանի իշխանությունները չէին ցանկանում կյանքի կոչել։ Նրանք անգամ իրենց կուսակցական մարմնով, որի քարտուղարն էր, ղեկավարն էր այն ժամանակ Սերգեյ Կիրովը, անգամ որոշում ընդունեցին, դիմեցին Կովկասյան բյուրոին, որպեսզի չեղյալ համարվի այդ որոշումը եւ լղիմը հանդես չգա որպես ինքնավար մարս եւ միայն Ալեքսանդր Միասնիկյանի ջանքերով որ այդ ժամանակ անդրկովկասյան դաշնության ղեկավարներից մեկն էր այսօրվա լեզվով ասած կարող ենք ասել անդր դաշնության վարչապետը ահա նրա հետևողական բայց շատ դժվարին շուրջ 2 տարի տեված ջանքերի շնորհիվ էր, որ ի վերջո խորթային Ադրբեջանը նահանջեց եւ լղիմին Լեռնային Ղարաբաղին տվեց ինքնավար մարզի կարգավիճակ, որը անչափ կարեւոր էր խորթային պետաիրավական համակարգում։ Հայաստանը հանրապետություն էր Լեռնային Ղարաբաղը որպես ինքնավար մարզ իր հաստատված սահմաններով։ Հակառակ դեպքում Արցախը, Արցախահայությունը տարանջատվելու էր խորթային Ադրբեջանի վարչական սահմաններում եւ միասնական որպես ինքնավար մարս հանդես չէր գալու։ Բնականաբար մենք չէինք ունենալու նաեւ ազգային Արցախյան ազատագրական պայքարի այդ վերելքը, որը սկսվեց 1988 թվականից համահայկական այդ շարժումով Եվ ի վերջո պսակվեց մեր հաղթանակով եւ Արցախի հանրապետության հրճակումով։ Այսինքն, այո, պատմական անհատի դերը պատմության մեջ անգնահատելի է եւ Ալեքսանդր Միասնիկյանը հանդես եկավ ճիշտ ժամանակին։ Ինչ վերաբերում է խորթային Հայաստանի պատմությանը, ապա այո, ԽՍՀՄ տարիներին նա իրեն ընձեռված հնարավորությունների չափով պահպանեց եւ զարգացրեց հայոց պետականությունը։ Իհարկե խորթային Հայաստանը ամբողջությամբ անկախ պետություն չէր այսօրվա գնահատումներով, բայց պետություն էր մեծ ընդհանուր ԽՍՀՄ պետության շրջանակներում եւ ամենակարևորը ապահովված էր արտաքին վտանգներից եւ ունեցավ 7 տասնամյակ զարգանալու հնարավորություններ եւ իհարկե այստեղ նշվեց բացասական երևույթների մասին,
որոնք բնորոշ էին ամբողջ խորհրդային հասարակությանը, բայց մենք նաև պետք է ընդունենք, որ այդ ժամանակաշրջանում արցանագրվել են այնպիսի զարգացումներ տարբեր ոլորտներում, որոնք անհամեմատելի են մեր պատմության նախորդ շրջանների հետ։ Ես կառանձնացնեմ մի քանի կարևոր դրվագ այդ հաջողություններից։ Առաջին հերթին, ինչպես նշեցի, դա հայ-ռուսական զինակցության ռազմաքաղաքական դաշինքի վերականգնումն էր, որը միակն է, որ կարող է ապահովել Հայաստանի անվտանգությունը։ Հաջորդը, որի վրա կցանկանայի ձեր ուշադրությունը սևեռել, դա վերաբերում է խորհրդային Հայաստանի տնտեսության աննախադեպ զարգացմանը։ Եվ այդ զարգացման արդյունքում էր, որ խորհրդային Հայաստանը որպես ԽՍՀՄ ռազմաարդյունաբերական համալիրը կազմող բաղկացուցիչ գրավում էր 4-րդ տեղը խորհրդային հանրապետությունների մեջ, բնականաբար Ռուսաստանից, Ուկրաինայից, Բելարուսից հետո, իր պոտենցիալով, իր արտադրանքով, և դա շատ մեծ ցուցանիշ էր։ Էլ չեմ ասում ստեղծված քաղաքների, գործարանների, որոնք տալիս էին արտադրանք, որը արտահանվում էր աշխարի մի քանի տասնյակ պետություններ, այդ թվում ռազմական նշանակության արտադրանք։ Նշեմ նաև, որ խորհրդային Հայաստաններ, որը ապահովեց աննախադեպ ներգաղ և հայրենադարձություն։ 70 տարիների ընթացքում փուլ առ փուլ իրականացված հայրենադարձության արդյունքում խորհրդային Հայաստան վերադարձավ շուրջ 200,000 սփյուռքահայություն, որոնք իրենց մեծագույն ներդրումը ունեցան մեր խորհրդային հանրապետության զարգացման գործում։ Հաջորդ շատ կարևոր ցուցանիշը, որը աննախադեպ է դարձյալ հայոց պատմության մեջ, արձանագրվեց Հայաստանի բնակչության աննախադեպ աճ, եթե խորհրդայնացման պահին տարբեր հաշվարկներով մոտ 700,000 բնակչություն էր ապրում Հայաստանում, ապա 1989 թվականի մարտա համարով մոտ 3.5 միլիոն, այսինքն 5 անգամ աճել էր բնակչությունը, և դա նաև որակական աճ էր, իշնորիվ զարգացած կրթության, գիտության, իշնորիվ այն տասնյակ հազարավոր հայրենադարձների, որոնք իրենց մեծ ավանդը ներդրեցին խորհրդային Հայաստանի տարբեր ոլորտներում։ Եվս մեկ կարևոր փաստ, որի մասին այս օրերին հատկապես պետք է շեշտել, դա այն է, որ խորհրդային Հայաստանի ղեկավարությունը անմասն չէր ազգային խնդիրներից, և իրեն ընձեռված հնարավորությունների չափով փորձում էր տեր կանգնել հայկական հարցին, հայոց պահանջատիրության հարցերին, նաև Լեռնային Ղարաբաղի, հայտնի են բազմաթիվ նամակներ, դիմումներ, մենք հրատարակել ենք մի քանի ժողովածու, պաշտոնական զեկուցագրեր Մոսկվա կենտրոնական իշխանություններին, որտեղ պահանջվում էր լղիմը վերամիավորել խորհրդային Հայաստանի հետ։ Գիտենք 1965 թվականի ազգային զարթոնքը, կապված հայոց մեծ եղեռնի 50-ամյակի հետ, ծիծեռնակաբերդի բարձունքում վերխոյացած հուշահամալիրը, Սարդարապատի հաղթական ճակատամարտերին նվիրված համալիրը և անմար կրակը, որը վարվեց հենց այդ ժամանակաշրջանում։ Եվ անպայման կցանկանային նշել, որովհետև շատ արդիական է, մեր պատմության մեջ այո եղել են ճակատագրական էջեր, ճակատագրական պայմանագրեր, դրանցից մեկն է Կարսի պայմանագիրը 1921 թվականի, որի 100-ամյակը հաջորդ տարի է լրանում, և ահա այն ստորագրած խորհրդային Հայաստանի արտգործողկոմ, արտգործ նախարար Մռավյանը, որը պարտադրված էր ստորագրելու
նա չէր կարող դա չստորագրել, բայց պարտադրված ստորագրելով այդ ոչ բարենպաստ հայոց շահերի համար պայմանագիրը մի քանի օր անց պաշտոնաթեր խորթային Հայաստանում հայտարարեց, որ հայ ժողովուրդը երբևէ չի հրաժարվելու իր տարածներից, իր հողերից, որոնք ապրելու համար շատ կարևոր են եւ առանց դրա չի կարող գոյություն ունել հայկական պետություն։ Սա շատ կարևոր է։ Այսինքն պարտադրված պայմանագիրը ստորագրող Խորթային Հայաստանի ներկայացուցիչը հայտարարեց այն մասին, որ մենք պարտադրված էինք, բայց երբեք չենք մոռանա մեր տարածքային կորուստների մասին։ 1966 թվականին Անտոն Քոչինյանի ժամանակ նույնպես Մոսկվա ուղարկված նամակում նշվում էր, որ Թուրքիան, իրականացնելով հայոց ցեղասպանություն, նպատակ է ունեցել վերացնել հայ ժողովրդին հայկական պետությունը, եւ մենք դա դատապարտում ենք եւ այսուհետ հանդես են գալիս որպես պահանջատեր։ Իհարկե այդ դիմումները, նամակները ի վերջո չէին կարող ազդել կենտրոնական ղեկավարության իշխանությունների վրա, բայց պետք է այդ մասին խոսել, որ Խորթային Հայաստանի ղեկավարները նույնպես ազգային դիրքերից են հանդես եկել, եւ դա անչափ կարեւոր է։ Այստեղ շատ խոսվեց հաջողությունների մասին, դրանք իհարկե ակնառու են, ես ուզում եմ ավարտել իմ խոսքը նրանով, որ հիրավի չլիներ Խորթային Հայաստանը, որը փոխարինեց Հայաստանի առաջի հանրապետությունը, չլիներ երկրորդ հանրապետությունը, այսօր շատ հավանական է չեր լինի Հայաստանի երրորդ հանրապետությունը, որի շուրջ եւ Արցախի հանրապետության շուրջ այս ծանր օրերին պետք է միավորվի համայն հայությունը, եւ մենք ի վերջո հասնելու ենք մեր ազգային նպատակներին։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ պրոֆեսոր Խաչատրյանից, շատ։ Այո, նրա հոդվածը նույնպես, նրանով հոդվածով է սկսվում ժողովածուն, եւ խորհուրդ եմ տալիս կարդալ։ Մենք դա 3 եւ առաջի օրը բաժանել ենք այս ժողովածուն բոլոր գրադարաններին, բոլոր առաջատար բուհերին, բազմաթիվ լրատվամիջոցների, եթե դիմեք կարող ենք էլի մի քանի օրինակ ունենք, կարող ենք նաեւ ցեզ էլ հատկացնել։ Սիրով խոսքը տրամադրում եմ Armenpress լրատվական գոպետական լրատվական գործակալության տնօրեն պատմական գիտությունների տեխնացու պարոն Արամ Անանյանին։ Խնդրում եմ նրան գնահատել այն աշխատանքը, որ կատարել է Եվրասիական փորձագիտական ակումբը վերջին ամիսների ընթացքում։ Համեցեք։ Շնորհակալություն պարոն Սաֆարյան, շնորհակալություն պարոն Խաչատրյան, իսկապես կատարված է մի խիզախ փորձ գնահատելու Խորթային Հայաստանի պատմական ընթացքի շատ կարևոր որոշ առանձնահատկություններ։ Ես իմ համար պատմության մեջ եւ կարծում եմ իմ գործընկերների համար ենթադրական հոլովումը գոյություն չունի։ Ես չեմ կարող ասել, եթե չլիներ Խորթային Հայաստանը, կլիներ արդյոք Հայաստանի երրորդ հանրապետությունը, թե չէ, եւ եթեների հարցերին չեմ պատասխանելու, եւ այն արձանագրումները, որ այս շատ կարեւոր աշխատանքում կան, եւ ինչին շատ դուր հարազատ է Եվրասիական փորձագիտական խմբի, փորձագիտական ակումբի աշխատանքներում, այն է, որ ակումբը չի խուսափում փաստերի օբյեկտիվ շարադրանքից։ Աշխատությունը ներկայացվել մեր բոլորի դատին, որտեղ ճշմարտացիորեն արձանագրվում է այն հսկայական թռիչքը, որ մեր երկիրը, մեր հայրենիքը ունեցել է 1920 եւ 1990-ական թվականների մինչև սկիզբը, այն հսկայական ներդրումը մարդկային կապիտալի զարգացման մեջ, որ կատարել է Խորթային Միությունը, որը ապահովել է մինչ այդ որևէ մի պատմական ժամանակաշրջանի հետ մեր պատմության անհամեմատելի թռիչք գիտության, կրթության, տնտեսության, մշակույթի, սպորտի, կարող նաև տարօրինակ հնչի ազգային ինքնության ամրապնդման ասպարեզում, բազմազգ մի պետության մեջ
70 տարին ի տարբերություն շատ այլ ժողովրդների եւ ազգերի մեր համար եղել է ազգային ինքնության ամրացման մի ժամանակաշրջան եւ դա երևի կարևորագույն առանձնահատկությունը Խորհրդային Հայաստանի պատմության եւ Խորհրդային Հայաստանի պատմական ընթացքին այդ ինքնության ամրությունը հնարավորություն տվեց ունենալ երրորդ հանրապետությունը եւ ունենալ այդ արձանագրումը մենք չանել չենք կարող ես փոքրինչ չեի ուզենա այդ բառը վատատեսություն որակել բայց իրատեսության մեջ եմ ուզում մեր գնահատականը հնչեցնել այո հայաստանի սովետական սոցիալիստական հանրապետությունը ըստ էության անկախ պետություն չէր չնայած սովետական սահմանադրություններով ուներ ինքնիշխանության ատրիբուտիկա եւ ինքնիշխանության հրճակված որոշակի դրույթներ սակայն որպես պետականության ձև որպես պետականության կազմակերպման ձև որևէ կերպ այդ ժամանակաշրջանը չի կարելի դուրս թողել մեր պատմաբանների եւ պատմական ուսումնասիրության հայացքից քանի որ գիտեք միայն հասուն հասարակություններն են կարողանում հաշտվել իրենց պատմության հետ միայն հասուն հասարակություններն են կարողանում օբյեկտիվ գնահատել իրենց պատմությունը միայն հասուն հասարակություններն են կարողանում արժևորել իրենց պատմության ցանկացած դրվագ եւ 100 տարի անց չարժևորել խորհրդային Հայաստանի պատմությունը օբյեկտիվության պատմական ճշմարտության տեսանկյունից կլինի աններելի սխալ մեր գիտության, մեր հասարակության եւ մեր ապագայի նկատմամբ։ Տարապես պատմությունը գրվում է ապագայից եւ այսօր 100 տարի անց այս գնահատականները երբնչում են մեր ժամանակակից արժեքների եւ ընկալումների կոորդինատային հարթությունից, մենք հենց այդ հարթությունից ենք կարողանում առանձնացնել դրականը։ Ինձ աշխատության մեջ ուրախացրեց սթափ հայացքը կարողությունը մեր գործընկերների, մեր գիտնականների խոսել նաև խորթային միության պատմության ընդհանրապես եւ խորթային Հայաստանի պատմության ոչ այնքան, եթե կարելի է չակերտների մեջ վերցնել հաճելի էջերի մասին մարդկության դեմ իրականացված այն ոտնձգության, որը Իրանից ներկայացնում էր 20-ականների սկզբի կարմիր տերորը, ստալինյան բռնաճնշումների շրջանը, հետագայում այն զգուշավորությունը, որ անցնելով բանականության սահմանները հնարավորություն չէր տալիս մեր մտավորականությանը, մեր ինքնության կրողներին լիովին դրսևորել իրենց ստեղծագործական, գիտական եւ ազգային տաղանդը։ Ինչևէ, մի կողմից մենք ունենք այդ համահարթեցնող մամլիչը, համակարգի սիստեմի, մյուս կողմից մենք ունենք այդ հսկայական թռիչքը, որը հնարավոր է դարձել կոոպերացիոն աննախադեպ ինչ-որ մի համակարգի մեջ, որում ներգրավված էր Հայաստանը։ Իհարկե, այդ աճը ապահովելը չի եղել հեշտ, իհարկե, այդ աճի ապահովման գործում շատ մեծ դեր են ունեցել Խորհրդային Հայաստանի առաջնորդները, որոնց ինձ թվում է մեր ժամանակաշրջանի լավագույն պատմաբանները, որոնց կոհորտը գլխավորում է իմ լավ բարեկամ Կարեն Խաչատրյանը, դեռ անդրադարձ անելու հնարավորությունը, պատեհությունը եւ ժամանակը կունենան, որովհետեւ կարծում եմ, որպես հասունացած հասարակություն մեր պատմական գնահատականների մեջ, մեր պատմությունը իրական գնահատելու մեջ մենք դեռևս մի փոքր անելիք ունենք։ Այո, Խորհրդային Հայաստանի պատմությունը նույնպես ժամանակին գրվել է խորհրդային առասպելաբանությունից ելնելով, հետո հակախորհրդային առասպելաբանությունից ելնելով, այսինքն պատմությունը ինքնին շարադրվել է ոչ թե պատմականության, այլ քաղաքական իդեալոգիաների բախման այդ հատման կետում։ Թերևս 100 տարի անց իրական պահն է, որպեսզի մենք կարողանանք իրականությունը ճիշտ պահն է, որպեսզի մենք կարողանանք իրականությունը դատել
դասել, մի կողմ դնել գաղափարախոսական ընկալումներից եւ ամեն ինչին նայել փաստագրված, եթե այդ բառը տեղին է օգտագործել, սառը գիտական ակադեմիական հայացքով եւ ինչն ամենակարևորն է դուրս բերենք այն դասերը, որ Խորհրդային Հայաստանը մեզ փոխանցում է։ Իսկ այդ դասերը շատ պարզ են, այն դասերը պարզ են, որ շատ ամփոփ եւ թիրախային ներկայացրեց պարոն Սաֆարյանը, որ ազգային շահերի համընկման, ազգային շահերի գնահատման, ռեալ գնահատման եւ հնարավոր այդ ջանքերի կիրառման արդյունքում է միայն կարելի ակնկալել մեծ արդյունք։ Թերևս այսքանը, եւ կարծում եմ, որ ապագայի պատմաբանները այս բավական արժեքավոր, կարևոր, պարոն Սաֆարյանը մի քիչ բնական տվածուրիկ համեստությամբ անվանում է բրոշուր, բայց պարոն Կարեն Խաչատրյանը իրեն այդ առումով շատ ավելի թիրախային հավելեց, սա երևի հայտ է, որպեսզի 100 տարի անց մենք edge arrange նորից առանց որևէ գաղափարախոսական հովանոցների եւ անձրևանոցների կարողանանք համակողմանիորեն ուսումնասիրել այդ ֆենոմենը, որ կոչվում է Հայաստանի Խորհրդային Սոցիալիստական Հանրապետություն, պետականության այդ հետաքրքիր ձևը, եւ դրա առաջավոր եւ լավագույն փորձառություններն ու գործիքակազմը դարձնենք մեր համար կիրառական քաղաքականության մեջ մեզ օժանդակող, մեզ առաջ մղող յուրատեսակ գործիքներ։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ, պարոն Անանյան, շատ այս կարևոր ելույթի համար։ Սիրելի բարեկամներ, ուրեմն խնդրում եմ հարցերը ուղեք պարոն Վարդան Ալոյանին եւ նրա միջոցով մեզ, մենք ուրախությամբ կպատասխանենք, խոսելու ենք միայն օրվա թեմայի մասին եւ չենք տարածվելու այլ հասարակական այս պահին շատ հետաքրություն ներշնչող հարցերին, մենք դրա հնարավորությունը կունենանք շատ մոտ ապագայում նաեւ։ Խնդրեմ ձեր հարցերը։ Իրանք թերթից է հարցերը, այս երկուսը որ հիմա կընթերցեմ։ Պարոնայք, այսօր Հայաստանում ստեղծված իրավիճակում որքանով եք իրատեսական կամ հնարավոր լուծում համարում Ռուսաստանի հետ նոր միութենական դաշինքի ստեղծում, եւ երկրորդ հարցը, ինչ կտա այն մեզ կամ ինչ կխլի գործնականում։ Շատ շնորհակալ եմ, չեմ ուզում թաքցնել, որ գաղափարական համախոհներ են աշխատում իրավունք թերթում, եւ ես հաճույքով եւ շնորհակալությամբ ընդունում եմ այս հարցը, որ այդտեղից եկել է։ Ուզում եմ ասեմ, որ վերջի իրադարձություններն էլ պերճախոս վկայությունն են այն բանի, որ հայ-ռուսական ռազմաքաղաքական դաշինքին եւ ռազմավարական դաշնակցությանը բանական այլընտրանք այսօր գոյություն չունի։ Մոտակա տարիներին մենք ականատեսն ենք լինելու միայն այդ հարաբերությունների այլ ավելի զարգացմանն ու խորացմանը, եթե չենք ուզում կորցնել այն սրբությունները, ինչ որ մեզ համար արժեք են այսօր անկախ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից աչքում։ Թե հիմա ինչպես կծավալվեն այդ երկկողմ հարաբերությունների զարգացման, խորացման, ամրապնդման գործընթացները, դեռ դժվար է ասել, բայց մեր ժողովուրդը պետք է քննարկի այսօր, եւ եթե մենք չենք ուզում թոլանալ, այլ ուզում ենք ուժեղանալ, պետք է քննարկի այդ հնարավորությունների ամբողջ սպեկտրը, ելնելով այն բանից, որ մենք օր առաջ կարևոր ենք համարում մեր երկրի ազգային անվտանգության, տնտեսական անվտանգության, հասարակական, քաղաքական, մշակութային անվտանգության առաջնահերթությունները, եւ այս անվտանգությունը ապահովելու տեսակետից պատրաստ ենք գնալ այլ ավելի զարգացման հարաբերությունները մեր ռազմավարական գործընկերոջ հետ։ Ես կարծում եմ, շատ պարզ եմ ուզում ասել, որ այն բանավեճը, որ կծավալվի մոտակա ամիսներին, գուցե տարիներին, եթե մենք ուզում ենք իսկապես ժամանակից հետ չմնալ եւ անվտանգ ու զարգացման ունակ պահել մեր երկիրը, վերջում պետք է հանգեստի նրան,
որ եթե մենք խոսում ենք, օրինակ ասենք, Ռուսաստան, Բելարուս ռազմավարական միութենական պետության ստեղծմանը միանալու ջանքերին, մի օր գահաստի այդ քննարկումը իրականացնելու ճանապարհին։ Թեման պետք է քննարկվի, թե ինչ որոշում կատարվի, կլուծ կընդունվի, ես չեմ կարող ասել, որտեղ ինքս լրագրող եմ աշխատել այն ժամանակ, երբ 1998-99 թվականին մեր շատ հարգված ազնիվ քաղաքական դաշտի ներկայացուցիչներ ձեռնարկել էին 1,000,000 ստորագրությունների հավաքումը Ռուսաստան-Բելարուս դաշինքին միանալու օգտի, եւ այդ փաստաթղթերը փոշի են հիմա հավաքում իրենց մեջ, եթե չեմ սխալվում, Հայաստանի կոմունիստական կուսակցության այսօրվա գրասենյակի դարակներում։ Հիմա որ մենք գործընթացները պետք է լինեն ժամանակին համահունչ, համընդհատ շարժում պետք է լինի բոլոր կողմերից, եւ այդ համընդհատ շարժման եւ մեծացող հետաքրքրության մեջ մենք մեր պետք է փնտրենք մեր տնտեսական շահը պահպանելու հարցը, մեր ազգային անվտանգությունը կոփելու հարցը եւ մեր բարգավաճումը ապահովելու հարցը։ Հայաստանի Հանրապետությունը պետք է դառնա մի երկիր, որտեղ մարդիկ լավ են ապրում, որտեղ մարդիկ ի վիճակի են ազատ ու հանգիստ քննարկելու իրենց ապագան, որտեղ մարդիկ կարող են երեխաներ ունենալ եւ ապագայի պլաններ կազմել։ Սա էսպես իմ տեսակետը։ Շատ շնորհակալ եմ, ընկերներ ունեք ասելիք։ Համաձայնվելով շատ դրույթների հետ ձեր կողմից հնչեցած, ուղղակի ցանկանային նշել, որ Հայաստանի Հանրապետության անկախությունը այլընտրանք չունի, ինչ վերաբերում է դաշինքին, դա գործընկերություն չէ, դա ռազմավարական, ռազմաքաղաքական դաշինք է, հայ-ռուսական դաշինքը, եւ իհարկե պատմությունը բազմիցս վկայել է այդ դաշինքի ամրապնդման, խորացման եւ այդ դաշինքն է միակը, որ կարող է ապահովել Հայաստանի Հանրապետության եւ Արցախի անվտանգությունը, եւ 100 տարվա առաջվա պատմության դեպքերը վկայում են, որ ճակերտներու մեր դաշնակի ծանտան տա արևմուտքը փաստացի լքեց։ Այս առումով պատմությունը կարծես թե կրկնվում է, եւ նորից եմ կրկնում, համոզված եմ, Հայաստանի անկախությունը այլընտրանք չունի, բայց Ռուսաստանի դաշնության եւ նրա դաշնակիցների հետ դաշնակցության էլ ավելի խորացումը անչափ արդիական է առաջին հերթին անվտանգային հարցերով պայմանավորված։ Շնորհակալություն։ Հարցեր կան։ Հա, մի հարց էլ ես կտամ, եթե կարելի է, պարոն Խաչատրյանին, պրոֆեսոր, այսպես հայ ես իմ հարցը ձևակերպեմ։ Ինչ որ զուգահեռներ 100 տարի առաջվա եւ այսօրվա իրավիճակների հետ կապված առաջին հերթին իհարկե Թուրքիայի ակտիվացման եւ այլն եւ այլն պատմական տեսանկյունից է հետաքրքիր, սա էլի շատ։ Շնորհակալություն հարցի համար, եւ իմ ներածական ելույթում էլ ես այդ մասին անդրադարձա, եւ ոչ միայն պատմաբաններս, նաեւ շատ մտածող մարդիկ այդ մասին նշում են, ովքեր ծանոթ են 100 տարի առաջվա պատմությանը։ Այո, զուգահեռները շատ են, եւ մենք այդ մասին պատմաբաններս բազմիցս նշել էին, զգուշացել են։ Գիտեք ինչ, հասարակության մեջ երբեմն այնպիսի տեսակետ է, թե մենք պատմաբաններս շատ ենք սիրում այսպես ասել, որ պատմությունը կրկնվում է, պատմությունից դասեր պետք է քաղել, եւ կարծես մի փոքր ասենց անհավատ վերաբերմունք կար, բայց այս դեպքերը եկան ապացուցելու մեր ճշմարտացիությունը։ Ես մի փոքր առաջ գալով կցանկանայի նշել, որ օգոստոսի 10-ին, գիտեք, լրացավ Սևրի պայմանագրի 100-ամյակը, եւ Գիտությունների ակադեմիայի նախագահությունն ու մեծ, այսպես ասենք, գիտաժողով էր հրավիրվել, ես պլենար զեկուցողներից մեկն էի, սփռվում էր ամբողջ հայությունով մեկ, ամբողջ աշխարհով կարելի ասել, եւ այնտեղ դարձյալ նշեցինք Խորհրդային Ռուսաստանի դերակատարումը տարածաշրջանում այդ ժամանակ եւ անտեսումը, որը ի վերջո հանգեցրեց նրան, որ Հայաստանի առաջին հանրապետությունը ստիպված էր անգամ հրաժարվել այդ պատմական բոլորի սիղձերը արտահայտող Սևրի պայմանագրից եւ պարտություն կրել թուրք-հայկական պատերազմում։ Իրադարձությունները կարելի ասել նմանապես զարգանում է, եւ օր առ օր այն ժամանակ ես նշեցի, որ այս պատմական իրադարձությունից մի քանի շաբաթ անց Քեմալական Թուրքիան հարձակվեց
Հայաստանի վրա։ Դա հնչեցվեց օգոստոսի 10-ին։ Մենք տեսանք, որ դա դարձավ իրականություն։ Ցավոք սրտի մենք այս պատերազմում, ինչպես եւ 100 տարի առաջ, կորցրեցինք պատմական տարածքներ, դա նույնպես կրկնվում է, բայց կա նաև մեկ շատ կարևոր տարբերություն։ Եթե այդ ճակատագրական ողբերգական օրերին 1920 թվականի աշնանը խորթային Ռուսաստանը հանդիսանում էր խորթային Ադրբեջանի, իսկ բոլշևիկները քեմալականների, քեմալական Թուրքիայի գործընկերը, կարելի ասել դաշնակիցը, համախոհը, իսկ մենք խորթային Ռուսաստանի հակառակորդների շարքերում էինք, ապա այս 100 տարի անց մենք Ռուսաստանի դաշնության փաստացի ռազմավարական դաշնակիցն ենք։ Այս ակնառու տարբերություններ, որ ի վերջո հնարավորություն ընձեռեց չկորցնել ամենը, եւ մեր հասարակությունը սա պետք է գիտակցի։ Շնորհակալություն։ Բարձուն, ես խնդրում եմ պարոն Անանյանին էլ ինտելեկտուալի ու քաղաքագետի աչքով մի երկու բառ ասել այս հարցի կապակցությամբ։ Համեցեք, որ Թուրքիան ավելի շատ Իրան մասնակցությունն է, էլի, հա, Իրան նեղ մասնակցությունն է։ Պատմաբանների մոտ այդ գայթակղությունը կա իրար արտակնապես նման երևույթները եւ իրադարձությունները զուգահեռի մեջ տեսնելու մանավանդ երբ որ խորհրդանշական ինչ որ թվերի են մոտենում 100 տարի, 50 տարի, 20 տարի եւ այդ հետաքրքրաշարժ ուսումնասիրության ճյուղերը նույնպես կան, բայց խնդիրը հետեւյալն է։ Խնդիրը պատմության դասերը ճիշտ ընկալելն է առանց քաղաքական որևէ ծխածածկիկների։ Այս պարագայում պարոն Խաչատրյանը իր վերջին արձանագրումով փակեց բոլոր շահարկումների դաշտերը։ Ի տարբերություն 100 տարի առաջվա եւ իմ ասելիքը հենց դրան էր վերաբերելու, Ռուսաստանի դաշնությունը այսօր Հայաստանի ռազմավարական դաշնակիցն է, Հայաստանի ըստ էության միակ ռազմական դաշնակիցն է, ըստ էության միակ ռազմական դաշնակիցը եւ ինձ ուրախացնում է, որ մեր հասարակությունում այդ դաշնակցային հարաբերությունների կարևորությունը, որակը եւ բովանդակությունը որևէ մեկի կողմից չի վիճարկվում, բաց ինչ որ մարգինալ խմբերից։ Այսինքն հասարակությունը շատ լավ պատկերացնում է հայ-ռուսական հարաբերությունների կարևորությունը, հայ-ռուսական հարաբերությունների ողջ բովանդակային սպեկտրը եւ այն ուսումնասիրությունները, որոնք ժամանակին անում էր եվրասիական փորձագիտական ակումբը, այդ էլ ցույց էին տալիս, որ ինտեգրացիոն պրոցեսների առումով հայ հասարակությունը նույնպես շատ լավ պատկերացնում էր, թե Հայաստանի զարգացման համար վեկտորը որտեղ է տեսանելի։ Այս պարագայում ուղղակի շատ ավելի շոշափելի դարձավ մեր դաշնակցի կարևոր դերակատարությունը խաղաղության հաստատման գործում եւ իմ կարծիքով երկու պետությունների հարաբերությունները եւ դաշնակցային հարաբերությունները ուղղակի նոր բովանդակություններով հարստանալու բոլոր հնարավորություններն ունեն, թերևս որպես լրատվամիջոցի ղեկավար կարևորագույն ուղղությունը նաեւ հանրային կարծիքն է եւ հանրային ընկալումները, որովհետեւ երևի մեր սերունդը մեզնից փոքրինչ ավակ գործընկերների սերունդը շատ ավելի լավ է ճանաչում Ռուսաստանը, ռուսական հասարակությունը, սակայն մեզ հաջորդող մեր գործընկերների համար չպիտի թողնենք, որ հայ-ռուսական հարաբերությունները, եսի նկատի ունեմ թե Երևանում, թե Մոսկվայում, թե այլ քաղաքներում, որ հայ-ռուսական հարաբերությունները և Հայաստանի մասին պատկերացումները և Ռուսաստանի մասին պատկերացումները լինեն խիստ վերացական։ Շնորհակալություն։ Եթե ուրիշ հարց չկա, ես ուզում եմ մեր ասուլիսը վերջացնել մի շատ կարճ պատմությունով։
Մեր այս ժողովածուի մեջ սոցիոլոգիական գիտությունների տեխնացու մեր գործընկեր Սամվել Մանուկյանը հետազոտել է մի սոցիալական հարցման արդյունքներ, երբ Հայաստանի ուսանողությանը հարց է տրվել. Ինչպես եք վերաբերվում սովետական շրջանի պատմությանը, ինչպես եք վերաբերվում մեր անկախ հանրապետության 30-ամյա հայկական տարելարանումը գոյությանը։ Եվ շատ հետաքրքիր են ուսանող երիտասարդների տղաներ եւ աղջիկներ պատասխանները։ Եթե շատ կարճ ամփոփելու լինենք, այսօր ուսանող հանդիսացող երիտասարդները ուզում են ապրել մի երկրում, որտեղ կա սոցիալական պաշտպանության սովետական մակարդակ, վաղվա նկատմամբ հանգիստ եւ վստահելի վերաբերմունք, եւ որը զուգակցվի անկախ Հայաստանի օրոք ձեռքբերված դեմոկրատական ազատություններով, խոսքի իրավունքով, տեղաշարժի իրավունքով, մյուս բոլոր հնարավորությունների մեծացմամբ, որ առկա են եղել վերջին 30 տարին։ Այս սիմբիոզն է ուզում երիտասարդությունը տեսնի մի միջավայր, որտեղ կուզենա ապրել։ Շատ շնորհակալություն ուշադրության համար։ Ցտեսություն։